Անձրևն եկաւ շաղալեն, ուր ու տերև դողալեն։ Պետք է հանրահռչակել այդ երգերը, ավելի ճանաչելի դարձնել։ Կոմիտասյան այսպես մեծ-մեծ գանձերով լի աշխարհը, որը հայ ժողովրդի կերտած մշակույթն է, այնքան հարուստ է, որ ասենց ուղղակի շատ դժվարանում ես բառերով նկարագրել, բայց ավաղ լայն իմաստով հայ ժողովուրդը իր իսկ մշակույթի կրողը չի։ Կոմիտասը իր վերջին հարցազրույցում, որ 1930-ականներին այդ ֆրանսիական հոգեբուժարանում կարծեմ տվել է, այնտեղ մի հատ շատ կարևոր բան է ասում այդ հանրահռչակման մասին, ասում է, ասում եմ, օտարները իրանք կլսեն, կգնահատեն, կիմանան, ասում է, դուք կարևորը ձեր տանը երգեք այդ երգերը։ Այո։ Այդ որ գնաս ամբողջ աշխարհին ցույց տաս, որ տեսեք, տեսեք ինչպիսի հազարամյա մշակույթ ունենք մենք, շատ լավ է։ Մշակույթը նաև ուրիշ ազգերի ու ժողովուրդների հետ կիսվելու համար է և փորձ փոխանակելու համար է, բայց դրանից առաջ դու պիտի քո տան մեջ Դու տանը երգում ես։ Այո, այո, երգում եմ և մեծ սիրով։ Փոքրիկը ո՞նց է ընդունում։ Շատ լավ, շատ լավ, իրար հետ ենք որոշ բաներ երգում, հա, հենց արդեն իսկ առաջին օրերից, երբ գրկումս էր, կաքավիկ բան, այդպես այդ երգերը երգում ենք։